Աֆղանստանից Թուրքիա փախուստի դիմաց անձանց մեծ մասը նրանք են, ովքեր Թալիբանի դեմ են կռվել ՆԱՏՕ-ի ուժերի հետ միասին։ Այժմ նրանք ունեն այդ երկրներից օգնություն ստանալու կարիք։ Նրանք ասում են, որ ՆԱՏՕ-ի հետ համագործակցությունը այսօր իրենց դարձրել է թիրախ հայրենիքում։ Յուսուֆ անունով նախկին ռազմական օդաչուն այսօր մուտքի արտոնագիր է ակնկալում ՆԱՏՕ-ի անդամ որևէ պետությունից։ Մենք ամերիկացիների, բրիտանացիների և գերմանացիների հետ էինք իրականացնում Թալիբանի դեմ գործողությունները, և այսօր չենք կարող վերադառնալ Աֆղանստան, քանի որ մեր մասին ամբողջ տեղեկությունները տիրապետում է Թալիբանը, ասում են նա։ Մեկ այլ նախկին ռազմական օդաչու, որը Յուսուֆից 3 ամիս ավելի վաղ է հեռացել Աֆղանստանից, ցույց է տալիս ՆԱՏՕ-ի անդամ երկրներին մուտքի արտոնագիր ստանալու խնդրանքով ուղված իր անհամար նամակները և խորհուրդ տալիս ընկերոջը պատրաստ լինել շատ երկար սպասելու համար։ Ինչ վերաբերում է Թուրքիայի մնալուն, ապա պետք է հիշել, որ նախագահ Էրդողանը բացառում է աֆղանստանցի որևէ նոր փախստականների այստեղ ապաստան տալու հնարավորությունը։ Թուրքիան նույնիսկ թույլ չի տալիս, որ ՆԱՏՕ-ի անդամ երկրները Թուրքիայում ուսումնասիրեն աֆղանստանցիների փաստաթղթերն ու դիմումները։ Փաստորեն ՆԱՏՕ-ի համար կռված աֆղանստանցիները ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիայում այսօր բնակվում են որպես անօրինական փախստականներ։ Օդաչուներից մեկի կինն ու երեխաները տեղափոխվել են Միացյալ Նահանգներ, սակայն մյուս ընտանիքը Աֆղանստանից հեռանալ չի կարողացել, ու որքան էլ նա ուրախ լինի այն հանգամանքով, որ ինքը փրկվել է Թալիբներից, միտքն անընդհատ հայրենիքում է, որտեղ վտանգի տակ է ընտանիքի անդամների կյանքը։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։